Viçok babin urayın çi davaya çiyeke. Գնացել եմ Միշիատ հանդիպման։ Ինչ-որ խնդիրներ է առաջացել, որ ուզում եմ մեր տանը մնա, դենց։ Որ այդ ապուշն էլ գիտես լրիվ համահանում է։ Իրան թվում է մենք իրան պտի բաբին նվեր տանք ու մորանանք, որ այդ աղջիկը մեր քուրն է։ Մենք պրոբլեմներ ունենք, հա, ոնց որ։ Ոնց հասկանում եմ, այս անգամ հաճախորդի կարգավիճակով եք, հա եկել։ Մտածեցիք առաջարկի շուր։ Ընդհանրապես բան չկար մտածելու, որովհետև ես ձեզ ոչ մի բան խոսք չեմ տվել։ Ես ո՞վ եմ։ Ես մեր ունեցվածքի վրա աչք դնող տխմարն եմ։ Մենք իրար ոնց որ լավ չենք հասկանում, հա։ Էդ ավելի շուտ դուք լավ չեք հասկանում ինձ։ Չես ժոգում, ով ա դիմացդ կանգնած։ Տենց մեծ հաշվով ինձ հետաքրքիր չի, ով ա դիմացած կանգնած։ Ու ընդհանրապես ստեղ գտնվելու համար բարձր եք խոսում։ Դուրս գանք։ Դուրս գանք։ Ես էլ եմ գալիս, կարո՞ղ Դավոյին էլ հետդ բերես։ Ո՞ր եք գնում, ես էլ եմ գալիս։ Տավ ջան, ինքնու տանուն եմ գնում, ես ուտում մնում ենք ստեղ։ Դու ուտես, ես կտանեմ։ Սպասի։ Չես թողնում է բերանս բացեմ։ Դու շատ ես խո բերանը բացել, շատ ես խոսացել։ Պարս կարամ ասեմ, որից հետո ինչ ես ասելու։ Լավ, խոստովանում եմ, սխալ էի, պիտի քեզ չխափեի։ Մենակ էդ, հա՞, քո սխալը մենակ էդ, հա՞։ Չէ, նաև պիտի քեզի սուլտվություն հարցնեի։ Դե շնորհակալություն, բաբի ջան։ Լսի քեզ ինչ եմ ասում, այն որ մեր ամուսնությունը այդքան ձգձգվեց, դա պատահական չէր, ես ու դու չենք կարա ամուսնանանք։ Ինչի համար, ինչա գնացել եմ ընկերներիս տուն։ Կներես է, իրանք իմ ընկերները չեն, նրանք իմ ընտանիքն են։ Չես գնացել, տեղափոխվել ես։ Ինչ ա ուզածդ, ուզում ես ընդհանրապես չփեմ, հա էդ ես ուզում։ Չէ, ես չեմ ուզում խափված ու արհամարված լինել, իսկ քո կողմից ես մենակ էդ եմ տեսնում, ես չեմ ուզում էշի կարգավիճակում լինել։ Դե ինչ ասեմ, եթե դու այդպես ես մտածում, ես չեմ պատրաստվում քո առջև արդարանալ։ Մենք չենք կարա ընտանիք կազմենք, որովհետև դու ինձ չես ենթարկվի, իսկ ես էշի կարգավիճակում լինել ու այդ քո ասած ընտանիքին ինձ վրա ծիծաղացնել չեմ պատրաստվում։ Քեզ էլ եմ շնորհակալ անկեղծ զրույցի համար, ես որ չեմ պատրաստվում ընտանիքիցս հրաժարվել, ինչա քեզ զգոհացնեմ։ Հա, բայց ընկեր ջան, քեզ ուրիշ ի՞նչ լեզվով պետք բացատրել, որ այդ տվյալ տարածքը օբյեկտը չի վաճառվում։ Տիրոջ համար դու շատ անհավանական տարբերակ ես։ Լսի, մի անգամ քեզ ասեցի, որ էլ չգաս, եթե մյուս անգամ էլի եկել ես, մեր խոսակցության ֆոնը կփոխվի հաստատ։ Դուք էստեղի չեք, շատ միամիտ եք, հավատում եք, թե ձեր ցանկությունից է կախված ես սա կստանամ թե ոչ։ Իսկ ուրիշ ումից։ Ինձնից, ձեր հետ էլ ուզում եմ հաշվի նստել շնորհքից ելնելով։ Ուրեմն սենց է։ Սպասի։ Կամոր եկա։ Այ իրա հետ կարակ խոսակ, ինքը ձեզ կհավաստիացնի, որ մեր թեյարանը չի վաճառվում։ Ես որ սենց հիվանդ չգամ, դու երևի ոչ էլ մտածեք, չէ՞, որ գաք, մի հատ տեսնեք ինձ, ոնց եմ, ոնց չեմ։ Խավոր ջան, պրոբլեմներ ունենք մի քիչ, հեսա լուծենք, միշտ կգանք քո կողը կլինենք։ Այ բալամ, քանի ես կամ, ի՞նչ պրոբլեմ։ Հեսա մեր պրոբլեմը։
Արև, չծանոթացանք։ Քավոր, ուրեմն ես մեր հարգարժան պարոնը, մեր թեյարանն ենքան ա հավանել, որ ուզում ա խլի մեզանից։ Կնի։ Մի րոպե, դու այդքան փող ունես, որ ուզում ես գնի։ Թիվն ասեք, կհասկանանք։ Ես այդ կաֆեի գինը, որ ասեմ, դու կարող ա մեջքի վրա ընգնես, նաց որ ռիսկի մի դիմի, դավայը հավաքի ու գնա այստեղից։ Գորյուն Վլադիմիրովիչ։ Բա շեֆ ջան, մենք երևի իրար հետ այս հարցը քննարկենք։ Քննարկելու ոչ մի բան չկա, բայց եթե ուզում ես էլի ինձ տեսնել, կգաս ու կտեսնես։ Որտեղ? Գորյուն Վլադիմիրովիչ, այս մարդը մեր քաղաքից չի երևի։ Կարպիչին որտեղ կարելի ա տեսնել։ Ես ձեզ կգտնեմ։ Շեֆ ջան, ես ո՞վ եմ։ Արա դու բաբշե սուսկաց։ Տար ավտոն լվա։ Լավ։ Հետ դու դեպի լա դիտան բալնիկնա։ Արա ձեզ վրա եմ զարմանում, արա, որ պրոբլեմ եք ունենում, ինչի՞ չեք զանգում, կոնե մի անգամ ինձ։ Բա մեզ թրջվազնով էր, որ սրա առաջ սենց ծրմրվել էիք։ Մամջան, լլպատ մի սաղ ուզում եմ իմանամ։ Ջան, Սպարտակ ջան, ուտելու երեխայա, հիմա հետդ խոսում եմ ու իրան եմ նայում, ջան։ Վայ, ծավը տանեմ, մոտնես եմ իմերս, հա։ Հա, գիրկս է։ Բա բանը մեր նուրա։ Պապի հետ խոսումը, ջան։ Հետ վապշի իրան ոնց հապահում։ Դե ոնց ասեմ, Սպարտակ ջան, կաշկանդված, մեղավոր հայացքով պտտվում ա տան մեջ։ Եմիլի, ես եղել եմ միշտ քո պաշտպանը, անկախ դեպքերի ընթացքից միշտ բարձրացել եմ քեզ, թորանս գցել, բայց դա թող քեզ հիմք չծառայի, որ դու ամեն ինչում արդար ես ու ճիշտ, իսկ Սպարտակը ոչ։ Պապի, ես գիտեմ, որ եղել են դեպքեր ու ես սխալ եմ եղել, բայց ես չեմ կարող չխոստովանել, որ Սպարտակի հետ շատ բարդ ա։ Բայց դու սիրել ես նրան, չէ։ Ես էլի սիրում եմ։ Այսինքն նրա բնավորությունն ու դրանից բխող բարդությունները քեզ համար նորություն չէին։ Լինելով քաջատեղյակ, դու ամուսնացար Սպարտակի հետ, եկեղեցում երթվեցիր նրա կողքին լինել փորձությունների ու դժվարությունների պահին։ Հա, պապի։ Իսկ ինչու մոռացել խոստումներդ։ Ուղեղս մթակնեց, այն մտքից, որ կարող էր ծնողս մահանալ, ստիպեց ինձ սիրուս հետ մեկտեղ ատել Սպարտակին։ Իսկ ինչու անվերապահ հավատացիր ծնողներիդ։ Ինչու Սպարտակի անմեղությունը վեր չդասեցիր ծնողներիդ զրպարտությունից ու սուտ խոսքից։ Որովհետև Սպարտակը բազմիցս ապացուցել է, որ պատրաստ է սպանել հորս։ Նա իմ աչքի առաջ զենք էր պահել հորս վրա, վերջին դեպքերից հետո Բալայանները ավելի են լարվել հորս դեմ։ Նրանք անգամ թույլ չտվեցին, որ ծնողներս… Ես տեղյակ եմ, բայց ասա ինձ, խնդրեմ, դեղ ինչ էր Բալայանների վերաբերմունքը, հայրդ արժանի չէր նման պատասխանի։ Ես երբեք հորս սխալները չեմ թաքցրել, միշտ ընդունել եմ դրանք։ Դու քո սխալ քայլով հիասթափեցրիր Սպարտակին, նա պատրաստ ա քեզնից հրաժարվել։ Պապի, բայց ես երեխուն վերցրեցի ու վերադարձա, չէ։ Սպարտակը շատ լավ ա քեզ ճանաչում։ Պապի, ինչի ես այդպես ասում։ Որովհետև նա չուրախացավ քո գալուց։ Ինչ ասաց։ Ասաց, որ իրեն հավատալով չէ, որ դու վերադարձել ես, և ես
զբոսվեցի դրանում։ Չէ, պապի, այդպես մի ասա։ Ես ուզում եմ հավատալ Սպարտակին։ Ես քեզ հետևյալը կասեմ։ Քո բոլոր հնարավորությունները սպառված են։ Բայց մի փոքր ցանկության դեպքում գուցե կարողանաս փրկել ձեր ընտանիքը։ Սպարտակը խոցված է քեզնից։ Շատ խորը վիրավորված։ Յուրաքանչյուր խելքը գլխին աղջիկ կարող է սպալեցնել քո տեղը։ Դու դա թույլ մի տուր։ Կարո, լավասեր ես, հա, ոնց որ։ Արա լավ դել, հեռվից մի արի, հասկացա ամեն ինչ, դրա համար եմ եկել, կնքելու եմ, բալես։ Ոնց, ստեղ ես կնքելու։ Գմերեմ, արա, չէ, այդ տղաջան, ստեղ ոնց կնքեմ, դու յոթ ամսական չէ, սպասի, մի քիչ համբերի, արիս անցանենք, դու գնատես ընդեր սիրուն աղջիկ-մաղջիկ կար նստացել, տես ինչ են ուզում, դավայ, արա, դավայ։ Մերսի, որ ձու արկեցիր քնելու, քավոր։ Արա, բայց ինչ տիպն ես դու, ես ինչ վիթի տղա դուս է կարարա։ Վիթի, քավոր, վիթի, համ էլ լակոչ եմ, ի։ Ի։ Այ, պապայի գերես մանարա։ Ես լակոտը որդից ես կան բանքի դիարա։ Մենք ենք սովորացրեք, Հաուր ջան։ Հարասկի դու չէ գիտես այդ կամբան, ինչքան նա գիտի։ Պապայի գերեզման աննենց ասրտիս դարդեղել են կուչի։ Ինչ է, Հաուր։ Քո ձենն ընդհանրապես ականջս չեն գնի։ Ես երկուսը գոնե դուրս էին եկել, ընդե հաշիվ էին մաքրում մթամ։ Դու ուր էիր։ Դայակություն էիր անում։ Դայակություն չէի անում, հաճախորդներին էի սպասարկում։ Արա, ես ձեզ վրա եմ զարմանում, պապայի գերեզման, արա, են խլնքոտնի չեր, արա, որ դուք տենց խեղճացել էիք դրա դեմը։ Էլ ավելի քավոր չէինք խեղճացել, մի տենց ասա։ Իրան դրել է լավ տեղ ու տեղ, եկե իրան ցույց էր տալիս, բայց որ մի քիչ էլ շարունակեր, հաստատ կփռեինք հենց դեռ։ Ֆրիկ, այն ինչ որ ես տեսա այնտեղ, հիմա լրիվ հակառակը կարող եմ ասել։ Փռենք։ Արա, ում էր պետք իմ այսքան ասացները ձեզ, այսքան սովորացրածները, որ ինչ որ մի հատ լպրծունի մեկը պտի գա ու ձեզ խեղճացնի։ Ես եմ մարդ մանգալիս վրից բան վերցնեմ, եկել է իմ երեխեքին ասում է, եսի պտի տակ, եսի պտի իմը լի։ Էդ ոնց, արա։ Մտկաս էի։ Այս ծերեն, վերջ առաջ մեկը պտի հայտնվեր, է դեպիլի երեսին ասող, որ արա պիտի ով չի, պիտի դարա անցել արդեն։ Կարդ, իսկապես մերսի, որ խառնվեցիր, բայց արի մնացածը մենք։ Դեպիլ, նա արդեն իրա գլխի գալիքն իմացավ, ինչա ու թողեց գնաց, անցած թեմայա, վերջ։ Հազար անգամ եմ ասել, այ բալամ, որ տենց բան ալում, մի հատ զանգեք ինձ, մի հատ տեղյակ պահեք, ի՞նչ կլինի։ Կայնում խեղճանում եք, ամոթա չէ։ Քեզ էլ ուղարկեցին ինձ մոտ։ Չէ, ես ինձ ցանկությամբ եկա։ Ուրեմն սենց երեխեք ջան, ձեր այդ ապօրինին պտի կնքեմ։ Շատ ես կո մենքո մարեցի, ինենց անկապ բաներ ծլեց ծաղկես ճամպիս, որ սաղ ծրագրերս փոզ մի շեղավ։ Մի խոսքով, կնքելու եմ երեխուն։ Քավոր, իսկ մեր ներկայությունը պարտադիրը։ Են վիթի, բիթի լակոտը ձեր ինչնա։ Քավոր ջան, տանոն ազնիվ խոսք եմ ասում, ուրիշ բան էր ուզում ասել, ուրիշ բան ստացավ։ Արա, եթե ինձ չեք հարգում, իմ թորան կնունքին ներկա չեք ուզում գտնվեք, դա խնդիր չի, բայց ձեր ապօրինին կարող եք հարգել։ Քավոր ջան, դու մենակ կնունքի օրը ասա ու… Ուրեմն լսի, դու սարի այդ վախեցած վիճակիցդ,
Աղջիկս գնացել է Բալայանների տուն, հանգիստ կգաս ու կմասնակցես կնունքին։ Քավոր, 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 դու ինձ մի ինֆորմացրա, որովհետև ես եմ քո աղջկան տարել Բալայանների տուն։ Գորյուն Վլադիմիրովիչ, մեքենան մոտեցրեք, պաժալստը։ Ներողություն, կարելի են այլ։ Հյուրասիրում ենք։ Ես կմերրեմ ծիծաղիսը, հետ կարպիչի մասին ինչ ասիր, ես կեզ խնդրում եմ, հլը մի հատ էլ գրկն էլի։ Ես կատակ չարեցի, ես մի անգամայն լուրջ եմ ասում, յուրի, նրանցից մեկը կարողա կարպիչի որդին լինել։ Ա, երևի դրա համար էլ առելա թևերի տակ էլի, թե չէ կարպիչ ուր, այ մարդ, բարեգործությունն ուր, ըսկե իր արջենը հանդիպել։ Պարոն յուրի Բալայան, պետք չի ինձ հիմարի տեղ դնել։ Ես էլ դու էլ լավ գիտենք, թե կարպիչն ինչի համար այդ բարեգործությունն արել։ Կարպիչը ապորինի Բալայանին փնտրելով չի էլ մտածել, որ կարողա նրանց մեջ իր զավակին գտնի։ Յա, բայց ով է քեզ այդպես ինֆորմացրել, որ… Շատերը գիտեն ապորինի Բալայանի մասին։ Ուղղակի չեմ հասկանում, թե ինչու ես զարմանում իմ այդչափ ինֆորմացված լինելուց։ Ագնիշ ջան, շատերը գլուխները պատովն են տվել, դո երեսներն է քարով են տվել, ես ուրիշի բամբասանքներ ընդհանրապես չեմ լսում, ու ինձ չի հետաքրքրում։ Ես թաքցնելու բան չունեմ, մաքուր անուն պահելու համար էլ արդեն շատ ուշ է, ինչ կամ կամ, այս եմ ինչ որ կամ, ես կարպիչից որդի եմ ունեցել։ Կյանքը ծիծաղում ու ծիծաղում ա, դու էլ էտ ջեպքիրին նայ, իրա երեխում թողած իմ համար ապորինի երեխա էր մանգալին, ունաս այդ ջեպքիր, գնա երեխու տիրություն արա, ինչ ես ընգել ես կոմենքում։ Կարպիչը ես մասին չգիտի ու չը պետք է իմանա։ Բալավ, ինչի համար ես ես ամեն ինչ ինձ պատմում, որ… Ինչի համար եմ պատմում։ Պատմում եմ, որ օգնես ինձ գտնել որդուսը։ Իսկ ինչի ես Ագնեսիտա, կամ ես ինչպես օգնեմ քեզ Ագնեսիտա, լավ հանգավորում ստացվում։ Դու միակը չես, ինձ այդպես էլի են դիմում։ Իսկ ինչու դու ասեմ, որովհետև դու շատ ինֆորմացիա ունես, յուրի, դու խոսել ես մանկատան տնօրինության հետ ու իրազեկված ես։ Ասեմ քեզ, որ կարպիչն ինձնից շատ ա փորփրել մանկատան արխիվը, ու եթե նրանցից մեկը իրա տղան լիներ, ինքը վաղուց արդեն դուրս գալացած կլներ այդ հետքին։ Չէր կարողանա։ Եթե չենք մանրանում, որ այդ երկուսից մեկը քո կարպիչի որդին ա, այս դեպքում որ մեկն ա։ Դե… տանոն մի տարով մեծ ա տղայիցս, իսկ այն երկուսը Ֆրիկն ու Վիտուսը տղայիս տարիքին են։ Էտա քեզ հիմք տվել մտածելու, որ քո տղան դրանցից մեկն ա։ Ցավոք սրտի մանկատանը նրանցից ոչ մեկի պատմությունը չի պահպանվել, բայց ես ինչ-ինչ տարբերակներով դուրս եմ եկել հենց նրանց հետքի վրա։ Լավ, բա դու ինձնից ինչ ես ակնկալում։ Ես այդ տղեկի պատմություն ընդհանրապես չգիտեմ։ Դու շատ բան գիտես, յուրի, ու շատ բան գիտես,
Ուղղակի ինձ հետ այդքան անկեղծ չես, ինչքան որ ես քեզ հետ։ Ես դեռ կմտածեմ, թե ինչպես կարելա քեզ օգնել։ Դու ինձ հենց միայն ինֆորմացիա տալով կարող ես օգնել։ Իսկ դու ինֆորմացիա ունես։ Ասում ես, քո կարպիչի ազնիվ սիրուց զավակ եք վաստակել, սիրել եք իրար։ Ես որտեղից պետք է ինֆորմացիա ունենամ ձեր զավակից։ Պարադոքս։ Չի բացառվում, որ նրանցից և ոչ մեկը իմ որդին չլինի։ Ես դա չեմ բացառում։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու ինձ օգնես ճշտել իրականությունը։ Պարզ էլ հասկանում ես։ Իսկ ես քեզ կօգնեմ կարպիչին ոչնչացնելու հարցը։ Ագնես Իտաջան, պատմածդ ասածդ շատ խառն էր, ուղղակի բան չհասկացա, բայց գնամ կտեսնեմ ինչով կարամ քեզ օգնեմ։ Գիտես, Յուրի, այնպիսի տպավորությունա, որ ամբողջ Հայաստանում այդ երեք որբն են։ Դու ժամանակին նրանց մեջ Բալայան ես փնտրել, հիմա Հերտնինն է։ Ինչ արած, լավ, կարպիչին ես մասին ոչ մի խոսք, ես քեզ վստահում եմ, Յուրի։ Միթե սա իմ կողմից սխալ քայլ էր։ Եվ ես իմ հնարավոր որդուն զենք դարձրեցի Յուրիի ձեռքին։ Ես չէի փնտրում, Տեր Աստված, ինձ հրամցրին Բալայանին, ինչպես որ դու հրամցրիր ես ցնցող լուրը։ Նորը տաղս մեր տուննա, տաղս կնում է իմ սենյակում, մերը սիրան գրկել էր ինձ հետ խոսալուց։ Հարա երբ եմ ես դրան գրկել ու ձեռիցս ցած չդնեմ։ Այդ իմացել ես գալխիտ գալիքը, իստեղից դուրս գալուց հետո գիտեիր, որ պտի կամ երեխուն առնեմ, ազել ես մեր տուն, հա, բայց այդ կապ չունի, մեկը ես քեզ չեմ ներելու, ես ինձ չեմ խաբելու, վսյո։ Սպարտակը խոցված է քեզնից, շատ խորը վիրավորված, յուրաքանչյուր խելքը գլխին աղջիկ կարողաց աղեցնել քո տեղը։ Ես դա չեմ ուզում։ Ծիծաղից մեռնել կարելի է։ Բա կարպիչ, կյանքը մենակ Բալայանների հետ չարխաղեր չի խաղում։ Քո դեպքում էլ բումերանգ եղավ։ Ինձ համար էիր ապօրինի գտնում, որ ծնկի բերեիր, հիմա նույն զենքով ես եմ քեզ ծնկի բերելու։ Սրանից լավ բան չկա։ Ինչի հետ ես, պապ։ Այս պայի հետ, Բալա, որ այսինց դու պաղպաղիք ես ուտում, ես սուրճ եմ խմում, ասում ենք, խոսում ենք, ուրախանում ենք։ Որ մաման է մեզ հետ կար, ավելի լավ կլիներ։ Հա, Բալա, լավ կլիներ, բայց դե երևի մաման զբաղված էր, որ չեկավ, էլի։ Բայց դու ավելի ուրախ կլիներ, երբ որ լինենք ես, դու, մաման ու Սիման։ Բոլորիս մասին մտածում ես, Բալաս։ Պապ, մաման ուրա այդքան գնում, ինչով այդքան զբաղվում։ Չհասկացա քեզ, Ժակլին։ Ինքը անդադար հերախոսով ախոսում, անդադար տեղեր է գնում ու զբաղված է։ Դե Բալա, արի մենք մամայի գործերին չխառնում ենք, էլի։ Թե չէ նորից կբարկացնենք, նորից կուզենա քեզ ինձանից տանի, նորից ես կջղայնանամ, կկատաղեմ ու գիտես, էլի։ Պապ, մաման… Ժակլին, դու մամայի կյանքին մի խառնվի։ Եթե ինչ-որ կարևոր իրադարձություն լինի, ինքը քեզ անպայման տեղյակ կպայի, լավ, Բալես։ Պապ, կարող եմ էլի պաղպաղակ ուզել։
ինչքան ուզես ցավը տանեմ։ Բայց մենակ թող որ հալվի, հա։ Թե չէ գոգորտը ցավա, ես իրենի հավեսը չունեմ, նորից պիտի կռվի հետս պատմություններ սարքի, հա։ Գաք մի ոպե։ Դավո հերի քավազ վզես։ Հիմար տերեխեն խաղում է, ի՞նչ ես ում թո խաղա։ Բարեք, արի իմ հետ խաղա։ Եկա, եկա, դու խաղա, ես հեսա կմիանամ։ Տեղյակ չի եղել, որ ես ու Միշը բաժանվել ենք։ Թե չէ չէր գա ու կնունքի հրավեր ու հայտարարություն էլ չէր անի։ Մեղավորը մենք ենք, այսինքն չէ ես, որ քեզ կանչեցի մեզ հետ մնալու։ Քո ուզածը հենց այդ էր։ Ֆրիկ, լավ էլի չվիճեք։ Ինձ վիրավորում է այն փաստը, որ Միշ ինձ չի վստահում։ Ու եթե ինքը ուզում էր իմ հետ ամուսնանալ ու ընտանիք կազմել, ուրեմն պիտի ինձ այնքան վստահեր, որ խնդիր չտեսներ իմ ձեր տուն մնալու ու ձեզ հետ ապրելու մեջ։ Այդ առումով ճիշտ ես։ Ո՞ր էր Միշիկը, երբ որ մենք մի ընտանիք էինք։ Հա՞։ Քո հանդեպ անվստահությունը գալիս է իր անձի հանդեպ անվստահությունից։ Երբ որ ինքնավստահություն ձեռք կբերի, թող այդ ժամանակ էլ հայտնվի իմ կյանքում։ Կամ էլ ընդհանրապես չհայտնվի։ Ես դեռ պատրաստ չեմ իմ ազատությունից զրկվել։ Մենք մեր ամբողջ կյանքում ազատ ենք ապրել։ Ազատությունը մեր կյանքում ամենաթանկ բանն է։ Բաբի, դես ինչ լավ եմ սղում։ Հա, մենակ թե զգուշտապ ջան։ Կարաս մեղադրես ինձ, քո մոտ էլ լավ աստացվում ու հաստատ էտա, չէ՞ իմա ցանկությունդ։ Չէ, ինչի, կարող է բարինել հենց ես էր, ու հետո Միշի ու բաբի ամուսնությունից լավ բան չէր կարելի սպասել։ Լավ է, արի գնանք, վիդյոկ անդեղ մենակ է թեյարանում, մեղ կա։ Հլ սպասի, դու ինձ բան ունես պատմելու է, չես մոռացել, չէ։ Դու թե երեք, թե այսօր Քավուրի հետ խոսակցությունից հետո հասկացել տվեցիր, որ հանդիպել ես Քավուրի աղջկա հետ, այտենց չի։ Հիմա քեզ հետ եմ, իսկ Քավուրի աղջիկն էլ Բալայանից տանն է։ Այդքան բայով չլիներ, դու էլ կսղայիր։ Մենք ժամանակին այնքան ենք սղացել, Դավ ջան։ Չէ։ Ինչ աչ որոշեցիք, կնունքի պահով ինչ ենք անում, ինչ պատասխան ենք գտնում տալի Քավուրին։ Էմիլի ջան, քանի որ դու պապի հետ խոսեցիր, ես էլ խոսելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Պապին ինձ ճիշտ խորհուրդներ տվեց։ Ավելի ճիշտ, քան ես կարող էի տալ։ Բայց ինձ վրա ծանրացել է այն, ինչ ես քեզ ասացի, թե Բալայանների դուռը փակակու առաջ։ Բայց դա այդպես չի։ Ու դրա համար շնորհակալ եմ ձեզ։ Իսկ թե այ Սպարտակի սիրտը ինչքանով է բաց քո առաջ, ես դա չեմ կարող ասել։ Ես Սպարտակին այդպիսին չեմ տեսել, Էմիլի ջան, ու այդպիսի խոսքեր չեմ լսել։ Հերսը չի գալի իմանամ, երբ է դատալ նումարա, երբ ես իմ վիճակին վերջ լինում, պիտի դուրս գամ, ինչ չեն դատի, ես անմեղ եմ, ինձ իմ ազատությունից չեն զրկի։ Մենակ չեմ հասկանում, ինչի չեն կարողանում թեկու ստորագրության բաց թողնեն ինձ։ Հանատեղ ես ինձ ասպասում, մեռնեմ ես դրա կյանքին։ Ռզանգի մորս ասեմ այդ ճտիս նկարի, նկարն ուղարկի նայեմ ու նայեմ, ինքան նայեմ, մինչև մոռանամ այս ժամանակի մասին։ Զանգելես Գովեստի խոսքեր լսես, թե նենց
Շնորհակալություն է սպասում, որ տախուս տարել ես իրա տուն։ Ոչ։ Բա որ ոչ էլ խես զանգը։ Սպո, դու այնքան ես ինձնից զզվում, որ արդեն ձայնս էլ չես ուզում լսել։ Տղես ոնց հա։ Լավ է։ Դու Լենաս երեխուս նորմալ կերակրում ես։ Քեզ թվում է դու ինձնից շատ ես երեխու համար անհանգստանում։ Հա, տենց է կա։ Կարող է ես քո երազած կինը չեմ։ Կարող է անարժան եմ քեզ համար, բայց ես իմ երեխայի համար լավ մայր եմ։ Դե դու խոստումներ տալուց հա էլ ուժեղ ես եղել։ Ես զգում եմ, որ դու սկսել ես ատել ինձ։ Ես զգում եմ, որ ավելորդ եմ ես տանը։ Քանի որ շատ կարճ ժամանակում սերը տատելության վերածվեց։ Դե մտքինը տասա։ Սուր ես տանում, վաբշե խոսակցությունը չեմ ջոգում։ Կարող ան ենց էլի տղուս խպես թևի տակ տանես ձեր տուն։ Լսի քեզ ինչ եմ ասում, ալո, լսում ես։ Դու եթե ուզում ես կարաս գնաս, բայց տաղուս տեղից չես շարժի։ Ու վաբշե սրանից հետո ով մոտիկ եկավ տաղուս գլուխը կդարձնեմ վրից։ Կարող եմ ուզացնել դայա, ուզում եմ քո ձեռքով մեռնել։ Քյալ հորդ աղջիկն ես, քյալ։ Սպոյի համար ես գոյություն չունեմ, նրա խոսելուց ամեն ինչ պարզ է, ու հենց այնպես չեն ընտանիքի անդամներն ինձ զգուշացնում Սպարտակի զգացմունքների մասին, դրանք փոխվել են, ուրիշ ժամանակ ինչքան էլ բարկացած լիներ, խոստովանում էր, որ սիրում է, իսկ հիմա դա չարեց, ես միայն ատելություն, զզվանք ու արհամարանք զգացի։ Շատ կուզեի, որ խոսքերը տենց դուրս գան հենց։ Արևս, լավն է, սրա բնական քարերի սեփ եմ սարքելու տամ կնգատ։ Ներնեմ ճանի, ես քո։ Միշ, Միշ, Միքայել։ Ինչ, մամ։ Ինչ ես գոռում, տղա ջան, մի հատ արի խոսենք։ Մամ, հիմա չէ, թող մնա հետո։ Բայց ի՞նչ գիտես ինչ եմ ասում, որ ասես թող մնա հետո։ Հա, մամ, ասա, լսում եմ։ Բալես, ես քո աչքերում նման կատաղություն։ Առաջին կամ էլ երկրորդ անգամ եմ տեսնում։ Իսկ ուրիշ բան չես տեսնում։ Ինչ։ Էշ, ճակատից մեծ տառերով էշ չի գրած։ Եթե ինչ-որ մեկը տենց բանակարդացել, տղա ջան, ասեն, որ խապել ա քեզ, տենց բան չկա գրված։ Ինչ-որ մեկը չի կարդացել, ինչ-որ մեկը գրել ա, ճակատիս էշ ա գրել, իսկ ես որոշել եմ մաքրել, ու ոնց որ թե վատ չի, լավ էլ ստացվում ա։ Այդքան չես քեզ վիրավորում, չեմ հասկանում, վիրավորողները քիչ են, դու էլ վերադիր, հենա, հորդ ամեն մի խոսքը մի փուտ մեղրով չի ուտվի, ես արք հորդ ինչ արես, թողեց գնաց, փախավ ստեից։ Ենք այդ դեպքում չեմ իմանում ոնց, բայց իմ դեպքում պապան լրիվ ճիշտ էր, այնքան թույլ եղա, որ բաբին հելավ նստեց գլխիս, իսկ եթե իրերն իրենց անուններով կոչենք, սկսեց ինձ էշի տեղ դնել ու քշել։ Բայց ինչ կոպիտ բաներ ես խոսում, Միքայել, բաբին այդ աղջիկը չի, վայ։ Իսկական բաբին ինձանից ու քեզանից լավ պապան էր ճանաչել, ու ճշմարիտ էին են խոսքերը, որ իր անկերներին ինձանից բարձր ա դասում, որ ցանկացած պայի կարա վեր կենա ու գնա նրանց հետ, իրան նեղություն էլ չտա իմ մասին մտածի, էլ չեմ ասում տեղյակ պայի։ Պաստորեն, ձեր երեկվա վեճը ոչ թե հարթվել ա, այլ նոր թափ ա ստացել էլի տղա։ Հարսանիք չի լինելու, մամ։ Միշիկ, Միշիկ ջան, դու ու քուրդ մեր հետևից եք ընկել, հա, չեք մեզ կոտորում, այ բալա, հերդ որոշել ա երեխեքի կնունքը անի, մի որ իմանա, որ դու ու բաբին վիճել եք, կմտածի դիտավորյալ ես արեց, հավը տանը։ Չենք վիճել, վերջնական բաժանվել ենք, մենք իրար հետ էլ կապ չունենք, իսկ եթե պապան իմանա, մի լավ կծիծաղա վրես,
Ազիզ, գլուխներս առնենք, ուր փախնենք, հմ? Հատ ասա էլի ծապտոն։ Թմբլ ջան, պրիվետ։ Ես եմ Կարպիչնը, ինչ ես տենց զարմացած նայում։ Արդեն լավ եմ, հիվանդանոցից դուրս եմ եկել։ Տեսնում եմ։ Մտածում էիր վերջս եկելա թմբլո։ Չնայած, էլ ինչ թմբլո։ Նիհարը կաշիկուն ոսկորներն ա մնացել վրեն։ Կարող է իմ դարդից ա, ճիշտն ասա։ Է, Կարպիչ, Կարպիչ, քո նմաններին վերջ չկա։ Քո նմանները մենակ չարիք են պատճառում մարդկանց։ Գիտես ինչ, Աստված էլ չի կամենում քո նմաններին իր մոտ տանի։ Պահ, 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 էդ ինչ ճառ էր, որ ասեցիր։ Մի անհանգստացի, թմբլ ջան, ես արդեն լավ եմ, չէ, հաստատ լավ եմ, ուրիշի իմ տեղը լիներ երևի հիվանդանոցից էլ դուրս չգար, բայց ես տես։ Ուրիշը քո տեղը լիներ, արդեն մեռած կլիներ։ Մոռացա հարցնեմ, ինչ գործ ունես դե։ Ինչ գործ ունեմ։ Հա։ Դե ես ի տարբերություն ոմանց աշխատում եմ, ապեր։ Իո, դաժե տակ, ապեր, մալածեց, մալածեց, գովելի է շատ, ահագին առաջացել ես սենց, մի երկու քայլ էլ որ անենք, կարողա ստերանքից մի տեղից յուրիկը հայտնվի, չէ, հետ աշխատում եք։ Ուշացել ես, մի քիչ շուտ որ եկած լինեիր, յուրիկին էլ կհանդիպեիր, ապեր։ Հա, պաստորեն աշխատում եք, լավ եք անում, աշխատեք, աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, աշխատեք, բայց ոչ իմ հաշվին, ոչ ոսկորները սուտելով, հա, բավանց, մեկ դու ես աշխատող, մեկ էլ, նա, յուրիկը, հավաքվել եք ու իմ դեմ ինչ-որ քայլեր եք ձեռնարկում։ Են մեր վերջի խոսակցյունը ոնց որ կիսատ մնաց, հա։ Չէ, ես նման բան չեմ հիշում։ Զատո ես եմ հիշում, ես կեզ հարցրեցի, ով է երեխուտ հերը, նրան ում դու փնտրում ես։ Դու